ինձ համար սա ստի եւ ճշմարտության պայքարը։ Այս գործընթացը պետք է կասեցվի, որովհետեւ սա ապօրինի գործընթաց է, անօրինական գործընթաց է, ապաբարոյական գործընթաց է եւ չի կարող կյանք ունենալ։ Ոչ միայն համահայաստանյան խնդիր է, սա համահայկական խնդիր է։ Եթե պետական սահմանի փոփոխության կամ պետության անվտանգության հարցը թողնում ենք գյուղացուր, հանդից հետո պետք է գնազենք, բայց մենք կպարտվենք։ Հանձնելուց էլ երաշխավորված չէ խաղաղությունը, չհանձնելուց էլ երաշխավորված չէ։ Այսինքն երկու դեպքում էլ պատերազմի վտանգը առկա է։ Հիմա էլ պիտի ասի, պտավուշի համար ու պատերազմ չեք մղելու։ Գյուղացիները սահմանապահ ասում են, մեզ իրավունք տվեք, զենք տվեք, մենք մեր բանակի հետ միասին բոլոր խնդիրները լուծենք։ Սա իսկական ընտրությունը սկսված է, ամենաիսկական արտահերտ պատմական ընտրություններն են։ Հիմա ոչ մեկս չեն կարելու խուսափել, կամ ստեղ ես, կամ ընդեղ ես։ Այսպես պիտի ես կարծում եմ ամեն մարդ մտածի, ինքը ինչի հետ է, ստի հետ է, թե ճշմարտության հետ։ Մեզ պատերազմով սպառնում են, որտեղ մենք այս վիճակում ենք։ Այսօրվա պատերազմով սպառնալը ապացույց է նրան, որ 5000 զոհերը այդ վախը ներշնչելու համար էին։ Այս իշխանության հակաթույնը ներքին հաշտություն։ Այո, միանշանակ։ Համերաշխությունը եւ միասնությունը դեռ հաշտություն չեն։ Հաշտությունն էլ չի կարող լինել իրական առանց արդարության եւ արդարադատության։ Ես համոզված եմ, որ եկեղեցու առաջնորդությամբ եւ եկեղեցու օրնությամբ հաստատ մենք կանգնեցնելու կասեցնելու ենք այս գահավիժող ընթացքը։ Ժամանակներ բարքեր։ Դիտեք շաբաթ ժամը 21-ին երկրի եթերում։